Դիլիջանի զբոսաշրջային ենթակառուցվածքների շարքում իրենց հաստատուն տեղն են զբաղեցնում այլևս երկու անուն՝ People's Rooms-ը և Villa 3 Community Hub-ը։ Երկու կառույցները Green Rock բազմաֆունկցիոնալ համալիրի մասն են կազմում։ Այս նախագծերի առանձնահատկությունն այն է, որ հաշվի են առնվել Դիլիջանը նաև որպես երկարատև բնակության վայր դիտարկող մարդկանց կարծիքներն ու ցանկությունները։ Այս քայլով Դիլիջանը ավելի վստահ է դիրքավորվում որպես ժամանակակից քաղաք, բաց նոր մարդկանց, գաղափարների և նախաձեռնությունների համար։ Green Rock-ը ձևավորում է ոչ թե ուղղակի առանձին նախագծեր, այլև էկոհամակարգ, որում ներառված նախագծերը լրացնում են միմյանց։ Մենք փորձում ենք դրանցում ներգրավել բարձրակարգ մասնագետների, ձևավորել աշխատակազմ, քաղաք բերել փորձագետների, տուրիստների։ Դրա համար անհրաժեշտ է ստեղծել ենթակառուցվածքներ։ Հենց սա է People's Co-Living-ի նպատակը՝ մարդկանց համար ապահովել կոմֆորտ և հետաքրքիր պայմաններ բնակության համար։ People's Rooms Co-Living-ը առաջարկում է նոր ձևաչափ, որի շնորհիվ այն և հասանելի է շատերի համար, և միևնույն ժամանակ հարմարավետ։ Այն ունի 60 սենյակ և կարող է միաժամանակ հյուրընկալել մինչև 120 մարդու՝ ուսանողներից և ֆրիլանսերներից մինչև մասնագետներ և զբոսաշրջիկներ։ Տարածքում համադրված են համատեղ կեցության և առանձին բնակության տարբերակներ՝ ընդհանուր խոհանոցներով ու հանրային գոտիներով։ Տարեկան այստեղ կարող է հյուրընկալվել մինչև 8000 մարդ։ Նորություն է քաղաքում, որովհետև և գնային քաղաքականությամբ, և ֆորմատով միակն է Դիլիջանում։ Մենք այսպիսով ցանկանում ենք, որպեսզի մարդիկ գան, աշխատեն, ապրեն և նոր գաղափարներ ստեղծեն Դիլիջանում, նպաստելով Դիլիջանի զարգացմանը և նոր պրոյեկտների ստեղծմանը։ Villa 3 Community Hub-ը ստեղծվել է որպես միջանկյալ վայր տան և աշխատանքի միջև, որտեղ կարող են ձևավորվել նոր կապեր և համատեղ գաղափարներ։ Այստեղ կան աշխատանքային գոտիներ, հանդիպումների սենյակներ, միջոցառումների տարածք, գրադարան և հանգստի գոտիներ։ Ինտերիերը մշակվել է ժամանակակից ճարտարապետական թրենդների ազդեցությամբ, միևնույն ժամանակ ամբողջությամբ ներդաշնակ է շրջակա բնությանը և լանդշաֆտին։ Այն գնահատվել է EDGE միջազգային ստանդարտով, ինչը հաստատում է նախագծի էներգոարդյունավետությունն ու բնապահպանական մոտեցումը։ Վիլլա 3-ը հանրային տարածք է, հանրային տարածք է, որը կարող է տրամադրություն և բնավորություն փոխել Դիլիջանում։ Մասնավորապես գիտենք, որ digital nomad-ները կամ, ինչպես հայերեն ասում են, թվային թափառաշրջիկները մեծապես գնահատում են և սիրում են Դիլիջանը։ Այս երկու նախագծերը նպաստում են մասնավոր պետություն համագործակցության խորացմանը զբոսաշրջային կլաստերներում, որոնցից մեկը Դիլիջանն է։ Պետությունը խոշոր ներդրումային ծրագրերին նպաստելու համար պատրաստվում է բարելավել քաղաքային ենթակառուցվածքները։ Արմեն Աթալյան, Անդրանիկ Ներկարարյան, Ժամը լրատվական։